Եպիսկոպոս բառը նույնպես առաջացել է հին Հունաստանում, հին Հռոմում։ Դրանք այն մարդիկ են, որոնք կառավարիչներ են, բառացի դա նշանակում է կառավարողներ, ժամանակակից լեզվով մենեջերներ։ Եւ քանի որ այդ գումարը իրանց տրամադրության տակ էր, ապա այդ ժամանակ այլ նման խնդիրներ առաջանում են, որ այդ գումարները չվատնեին, եթե նրանք ունենում են ընտանիքներ, ունենում են ժառանգներ, բնականաբար այդ համայնքային փողերի նկատմամբ կարող այլ տիպի վերաբերմունք ունենային։ Սակայն մինչև 5-րդ դարը ընդհանրապես այդ կուսակրոնության խնդիրը խիստ դրված չէր։ Եկեղեցու հայրերը 4-րդ դարում, մասնավորապես Հովհաննես Ոսկեբերանը կամ Գրիգոր Նիսացին, իրենք իրենց ստեղծագործություններում գրում են, որ կուսակրոնությունը իհարկե ցանկալի է, բայց դա պարտադիր չի։ Եվ ինչ որ առումով սա գալիս է նաև հին կտակարանի Ադամ եւ Եվայի պատմությունից,